2013 թվականի առաջին թողարկմամբ եթերում Մարզպետանի ժամն է, բարև ձեզ։ Սկսված նոր տարին հույս ունենք, որ բոլորիս կբերի մեր երազանքների ու նպատակների իրականացումը, որն անշուշտ միայն ամենօրյա ու հետևողական աշխատանքի արդյունքում է լինելու։ Իսկ նոր տարում անելու արարելու լայն ասպարես կա ու երանի նրան, ով վկանու մասնակիցը կլինի մեր երկրի պատմության հերթականեջի կերտմանը։ Թողարկումն սկսենք Մարզպետանում տեղի ունեցած աշխատանքային հերթական խորհրդակցության մասին պատմող մեր տեսանյութով։ Աշխատանքային շաբաթվա մեկնարկը կտրված է բանակի օրվան նվիրված միջոցառումների քննարկումով։ Է սկսվում Մարզպետանի խորհրդակցությունը բոլոր քաղաքային ու մեծ գյուղական համայնքներում տոնին նվիրված հանդիսավոր միջոցառումներ կանցկացվեն։ Տոնին մասնակից կդառնան նաև կրթօջախներն ու հատկապես նախակրթահանները։ Մարզպետանը դրամական աջակցություն կցուցաբերի զոհված ազատամարտիկների ընտանիքներին։ Համայնքներում կառավարման տեղեկատվական համակարգի ներդրումն անհրաժեշտություն է։ Նախապես պայմանավորված 38 համայնքներից այժմ միայն 14-ում է գործում համակարգը։ Մարզպետն առաջարկում է սկսել մեծ համայնքներից, եթե փոքրերի համար համակարգի ներդրումը մեծ ծախս է համարվում։ Հանձնարարում է ուսումնասիրել և տեղեկատվություն ունենալ, որ համայնքներում են պատրաստ և որոնք են օգտվում տեղեկատվական համակարգից։ Հատկապես համայնքի ղեկավարներ ունեն, որ չեն հասկանում բանակցային համակարգը։ Եվ շատ կարևոր է, որ դուք ինձ 20-ական աշխատանք տարեք, որ 21-րդ դարում աշխատել առանց տեղեկատվական համակարգի անհնար է ուղղակի։ 68 միլիոն սեփական եկամուտ է հավաքագրվել, ցուցանիշը պահել է պետք։ 4 հրատապից 15 միլիոն դրամ հատկացվելու է համայնքներում մշակութային համույթների ու խմբերի մեծ ու փոքր խնդիրները լուծելու համար։ Մինչ այժմ արդեն տևական ժամանակ մշակութային խմբերն իրենք են հոգացել ծախսերը։ Անցնող տարում Աղթալա քաղաքում լուծվեց համայնքային կենտրոնի շենքի խնդիրը։ Նախկին շենքն ուներ 3-րդ աստիճանի վթարայնություն, ինչի հետևանքով անհնար էր այնտեղ աշխատել։ 2013 թվականի աշխատանքային առաջին օրերին Աղթալայում էր Լորու Մարզպետը, որը ծանոթացավ կատարված աշխատանքին։ Մարզպետը ներկա եղել նաև Աղթալայի համար 1 մանկապարտեզի հետամանորյա հանդեսին։ Ի դեպ, մանկապարտեզի մասնաշենքերից մեկը նույնպես շահգործման է հանձնվել անցնող տարվա վերջին։ Լորու Մարզպետն աշխատանքային այցով Աղթալա քաղաքում է։ Արթուր Նալբանդյանը նախ գնահատում է Աղթալայի համայնքային կենտրոնի շինարարական աշխատանքը շրջում սենյակներում։ 2013-ի ընթացքում հիմնականում բոլոր համայնքները կունենան իրենց նորմալ համայնքային կենտրոններ։ Աղթալայի համայնքային կենտրոնի կառուցման համար ներդրվել է 37 միլիոն դրամ, գումարի 15 միլիոն դրամը հատկացվել է կառավարության հրատապ ծրագրով, մյուս մասը Counterpart International կազմակերպության կողմից։ Աղթալայի քաղաքապետարանի աշխատակազմն արդեն այստեղ աշխատում։ Համայնքային կենտրոնի առաջին հարկում է տեղակայված արվեստի դպրոցը։ Այսօրվա ունեցած մեր խմբակներին արդեն 2013 թվականից այս ամսից կավելանան ևս 4-5 խմբակներ։ Աղթալայի Ծովինար Բլուզյանի անվան համար 1 մանկապարտեզ այժմ հաճախում է 40 երեխա, գործում է 2 խումբ՝ միջին և ավագ։ Մինչև հիմա երեխաները մանկապարտեզում քնելու հնարավորություն չունեին, սակայն այդ խնդիրն արդեն լուծվել է։ Գործարար Նորայր Բլուզյանի կողմից մանկապարտեզի երեխաները մահճակալներ ստացան։ Մանկապարտեզի շենքը վերանորոգվել է 2010 թվականին կրկին բարերարի անձնական միջոցներով։ Գույք չուներ ընդհանրապես, շատ հիներ, կոմունիստների ժամանակ վագույք էր։ Նորայր Բլուզյանի հիշում է, թե որքան էր զարմացել, երբ առաջին անգամ այցելեց կիսավեր մանկապարտեզ։ Գործարարը բնակվում է Մոսկվայում, Աղթալայից տեղափոխվել է 40 տարի առաջ, սակայն անհրաժեշտության դեպքում միշտ էլ օգնության ձեռք է մեկնում հարազատ քաղաքին։ Գրացել եկել եմ, ոնց ասում են, և կապը միշտ պաշտպանել եմ, և ես համարում եմ, որ դա մեր պարտականությունն է, որ ինչ հնարավորություն, որ ամեն մարդ ունի, պետք է այդ հնարավորությամբ իհարկե օգնել, հիշել իր հայրենիքը և օգնել իր հայրենիքին։ Ստացված գույքը կբավականեցնի միայն մեկ խմբին, սակայն բարերարը խոստացավ, որ հաջորդ այցի ժամանակ մանկապարտեզը կրկին գույքի համալրում կունենա։ Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության հետ համատեղ Լոռու Մարզպետարանն այժմ իրականացնում է նախակրթարանների ստեղծման ծրագիրը։ 2012 թվականին միայն Լոռու մարզում 16 նախակրթարան է բացվել։ Այս ծրագիրը մարզում լինելու է շարունակական։ Կրթությունը սկսվում է հենց նախադպրոցական ուսումնական հաստատություններից և այն համայնքներում, որտեղ մենք ունենք մանկապարտեզներ, կրթության որակը կտրուկ տարբերվում է մնացած համայնքներից։ Այս առումով իհարկե գյուղական համայնքների համայնքային բյուջեն հնարավորություն չի տալիս, որպեսզի բոլոր գյուղական համայնքները պահեն մանկապարտեզներ։ Մերիկոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։
Հունվարի 6-ին Սուրբ Ծննդյան օրը մարզպետն այցելել է Վանաձորի ծննդատուն, հանդիպել տոնականորերին մայրացած կանանց, նրանց փոքրիկներին, հետաքրքրվել բոլորի առողջական վիճակով, շնորհավորել Ամանորի ու Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ։ Վանաձորի ծննդատունը մի քանի տարի անց կտեղափոխվի նոր հարմարավետ ու տեխնիկապես հագեցած եվրոպական ընդունված չափանիշներին չզիջող նոր շենք։ Ծննդաբերական բաժանմունքի շինարարության անհրաժեշտ ֆինանսական միջոցները տրամադրելու են Սամվել և Կարեն Կարապետյան եղբայրները, իսկ առայժմ մարզպետ Տարանը և հիվանդանոցի տնօրինությունը ամեն ինչ անում են այստեղ նորմալ պայմաններ ապահովելու ուղղությամբ։ Մարզպետը մայրերին ամենայն բարիք է մաղթել և իր արունից նվերներ հանձնել նրանց։ 2012 թվականին Լոռու մարզի համայնքները նախատեսված եկամուտների հավաքագրումն իրականացրել են 96.5%-ով, կամ նախատեսված 5 միլիարդ 251 միլիոն դրամի դիմաց հավաքագրվել է 5 միլիարդ 97 միլիոն դրամ։ Դեկտեմբերի 25-ի դրությամբ սեփական եկամուտները կատարվել են 88%-ով 2011 թվականի 87%-ի դիմաց։ Վարչական բյուջեն մարզում կատարվել է 96%-ով նախորդ տարվա 98.8%-ի դիմաց։ Վերլուծությունը ցույց է տվել, որ մարզի 67 համայնքներում սեփական եկամուտների հավաքագրումը նախորդ տարվա համեմատությամբ նվազել է։ Առավել մեծ անկում ունեն Ձորագյուղը, Կաթնառատը, Ճոճկանը, Կաթնախյուրը։ 22 համայնքներում ընթացիկ տարվա ցուցանիշը կազմել է 60%-ից ցածր, իսկ 3 համայնք՝ Կաթնախյուրը, Գյուլակարակը, Ճոճկանը, մինչև 50% հավաքագրում են ապահովել։ Որպես կանոն այս ամենը պայմանավորված է տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններով՝ գյուղապետերի փոփոխությամբ։ Իրավիճակն ավելի լավ է գույք հարկի հավաքագրման հարցում։ Նախատեսված է 436.6 միլիոն դրամ, հավաքագրվել է 436.2 միլիոն դրամ կամ 99.8%-ով կատարում։ Նախորդ տարվա համեմատ ավել է հավաքագրվել 19 միլիոն դրամ։ Այս հարկատեսակի հավաքագրման հարցում էլ թերացել են Դեպետ, Փամբակ, Ծաթեր, Ապավեն համայնքները։ Ավանդաբար թերակատարվել է հողի հարկերի հավաքագրումը, կատարվել է ընդամենը 80%-ով։ Նախորդ տարվա համեմատության պակաս է հավաքագրվել 53.3 միլիոն դրամ։ Այս հարցում նախորդ տարվա համեմատությամբ հավաքագրումը թերի է կատարել 78 համայնք, տեղական տուրքերի հավաքագրումը կազմել է 94%։ Հունվարի առաջին օրերին տեղացած ձյունը լուրջ դժվարություններ առաջացրեց լորեցիների համար։ Մարզի հատկապես Ստեփանավանի և Տաշիրի տարածաշրջանի գյուղերը օրեր շարունակ կտրված մնացին արտաքին աշխարից։ Լուրջ խնդիրներ կային նաև մայրուղիներում՝ մեքենաների խցանումներ, մերկասառույց և բուք։ Տեղացած ձյունը դժվարություններ է ստեղծել նաև Վանաձոր, Ստեփանավան, Տաշիր ու Սպիտակ քաղաքների կոմունալ տնտեսությունների համար։ Մեքենաների ու մեխանիզմների պակաս հաճախ նաև անպատասխանատու վերաբերմունք։ Վերջին օրերին իրավիճակը քաղաքային բնակավայրերում մի փոքր կարգավորվել է, սակայն հատկապես Տաշիրի տարածաշրջանի գյուղերի ճանապարհները շարունակում են մնալ դժվարանցանելի։ Գյուղեր կան, որ դեռ շարունակում են կտրված մնալ արտաքին աշխարից, քանի որ մի կերպ ճանապարհները բացելուց հետո վերահսբուքը կրկին լցնում էին։ Ամանորին ու հետամանորի առաջին օրերին Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոցում հանգիստ է եղել, որը սակայն խախտվել է հետամանորի օրերին։ Անչափահասների շրջանում արձանագրվել են աղիքային ինֆեկցիայի մի քանի դեպքեր։ Հիվանդներն ստացել են անհրաժեշտ ու համաչափ բուժում։ Հիվանդանոցի տնօրեն Ռոբերտ Չիլինգարյանի խոսքով այս տարի բարեբախտաբար ամեն ինչ նորմալ է անցել, հատկապես Վանաձորից դեպքեր չեն գրանցվել։ Դեպք ունեինք Ստեփանավանից ընտանիքին մեզ դիմել, նրանց մոտ կար սնունդի հետ կապված պրոբլեմ, նրանք արդեն լավացել են, գնացել, կա Սպիտակից երեխաների, հատկապես կրծքի հասակի երեխաների հոսք, նույնպես աղիքայինի տպավորությամբ, հավանականա վիրուսային բնույթի։ Մեր նկարահանման պահին այստեղ 14 հիվանդ կար։ Բժիշկները նրանց վիճակը լավ են գնահատում։ Հորդորում են հետագայում սննդային թունավորումների և աղիքային վարակիչ հիվանդությունների առաջացման ու տարածման կանխարգելման նպատակով ձերծ մնալ ժամկետանց ոչ սառնարանային պայմաններում պահպանված անբավարար ջերմային մշակման, ենթարկված սննդամթերքների, ինչպես նաև տնային պայմաններում պատրաստված պահածոների օգտագործումից։ Այնուամենայնիվ, եթե նման իրավիճակներում եք հայտնվել, պետք է առանց վարանելու դիմել բժիշկների օգնությանը։ Ինֆեկցիոն հիվանդությունները բացառապես պետպատվերի շրջանակներում են, եւս մեկ անգամ հիշեցնում է հիվանդանոցի տնօրենը։ Ես բարձրաձայնում եմ, որ մեզ մոտ որևիցե նման պրոբլեմ չի եղել, չկա եւ չէլ կարող լինել։ Բոլոր այն ցանկին համապատասխան, որը կառավարությունը մեզ տալիս է հիվանդների բուժման համար, այդ հիվանդությունների բուժման նպատակով որևից է լրացուցիչ մեկ դրամիսկ հիվանդը էստեղ չի ծախսում։
Հիվանդանոցում հիմա լուծում են ջառուցման հարցը, թեև ջառուցման խնդիր չկա, սակայն հիվանդանոցների վերանորոգման զուգահեռ հրաժեշտ է, որ ջառուցման միջոցն ժամանակակից ձևերով լինի։ Ամենակարևորը բակտերիոլոգիական լաբորատորիայի առկայությունն է։ Այս պահին բժիշկներն օգտվում են հակահամաճարակային կենտրոնի լաբորատորիայից, որը ժամանակակից է եւ բավականին լավ արդյունք է տալիս։ Մասնագետների կարիք հիվանդանոցն այսօր չունի, ապահովված է բարձրակարգ նաև երիտասարդ մասնագետներով։ Ինֆեկցիոն հիվանդանոցի տնօրեն Ռոբերտ Չինինգարյանի խոսքով, իրենք կանգնած են սերնդափոխության ճանապարհին։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետարանի ժամ։ Մեկ լուր տարածքային կառավարման նախարարությունից Հայաստանի Հանրապետության փող վարչապետ տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորքյանի մոտ մարզպետների մասնակցությամբ անցած շաբաթ կայացած խորհրդակցությանը մասնակցում էին մարզպետները Հանրապետության խոշոր քաղաքների Երևանի, Գյումրիի և Վանաձորի քաղաքապետերը։ Վերահսկիչ պալատի նախագահ Իշխան Զաքարյանը տեղեկացրել է, որ այս տարի առաջին անգամ պետբյուջեի միջոցների օգտագործման արդյունավետության նկատմամբ օպերատիվ վերահսկողությունը իրականացվելու, ուշադրության կենտրոնում են լինելու պետական գնումների, շինարարության ոլորտները, նախագծանահաշվային փաստաթղթերի կազմումը։ Նա միաժամանակ պատրաստակամություն է հայտնել անհրաժեշտ պարզաբանումներով ու խորհրդատվությամբ աջակցել համայնքներին։ Փողվարչապետն ասել է, որ գնումների գործընթացները լինելու է նաև տարածքային կառավարման նախարարության ուշադրության կենտրոնում։ Խորհրդակցության ընթացքում Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը տեղեկացրել է առաջիկա մի շարք մշակութային ծրագրերի մասին։ Մասնավորապես հունվարի վերջին և փետրվարի սկզբին կկազմակերպվի միջհամայնքային մշակութային երկրորդ ցուցահանդեսն ու մրցույթ փառատոնը։ Առաջինը տեղի էր ունեցել 2011 թվականի սեպտեմբերին։ Հիշեցնենք, որ այդ փառատոն մրցույթում հաջող էին հանդես եկել մեր մարզի ստեղծագործական խմբերն ու անհատ կատարողները։ Մասնավորապես Ալավերդու քաղաքային թատրոնը մասնակից 30 թատերական խմբերի մեջ ճանաչվեց լավագույնը։ Ստեփան Ավանի կենտրոնական գրադարանը և մշակույթի կենտրոնը նույնպես լավագույնը ճանաչվեցին։ Լավագույն կատարողներ ճանաչվեցին հորովել երգի պարիպետական համույթը և նրա մենակատարները։ Խորհրդակցության ընթացքում քննարկվել է նաև մարզերում 2013 թվականի գարնանը հողօգտագործողներին մատչելի գնով պարարտանյութ և դիզելային վառելանյութ տրամադրելու պետական ծրագրերին վերաբերող հարցեր։ Փողվարչապետը մարզպետներին հանձնարարեց սեղմ ժամկետներում ներկայացնել պարարտանյութի և դիզվառելիքի պահանջարկի վերաբերյալ հստակ տեղեկատվություն։ Այս մասին տեղեկացնում է տարածքային կառավարման նախարարության հասարակայնության հետ կապերի բաժինը։ Եթերում մարզպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը հյուրընկալել էր սպորտի և կրթության բնագավառում 2012 թվականին հաղթանակ գրանցած լորեցի երեխաներին։ Օվսան Նայվազյանը Մոսկվայում ռուսաց լեզվի 9-րդ միջազգային օլիմպիադայում պայքարելով 200 մասնակիցների հետ բարձր պահեց լոռու ու մեր երկրի պատիվը, արժանանալով 3-րդ մրցանակի։ Իսկ Ռազմիկ Պողոսյանը ազատ ոճի մշամարտիկ է, եռակի չեմպիոն։ Հանդիպման ընթացքում նրանք արժանացան մարզպետի շնորհակալագրերին, կիսվեցին տպավորություններով և խոստացան, որ հաղթանակներ էլի կլինեն։ Իսկ Արթուրն Ալբանդյանը նկատում է, արժանի երեխաներ մեր մարզում շատ կան և նրանց պետք է ոգևորել։ Ես չեմ կարող շնորհավորել մեր այն աշակերտներին, այն մարզիկներին, ովքեր իրոք ոչ միայն Վանաձոր քաղաքի անունն են բարձր պահում, այլ նաև Հանրապետության, և այս առումով փորձում են մարզպետարանի ուշադրության կենտրոնում ապրել։ Հաղորդման այս հատվածում համայնքային նորություններ։ Ինչպես գրեթե բոլոր համայնքներում, այնպես էլ Ագարակ գյուղում սոցիալապես անապահով ու բազմազավակ ընտանիքներ կան, որոնց տարբեր կերպ օգնում է WorldVision բարեգործական կազմակերպությունը, սակայն այդ օգնությունը հագուստի երբեմն էլ սննդի տեսքով է լինում, իսկ Մինասյանների ընտանիքում սոցիալական խնդիրներին գումարվել է նաև ամուր տանիքի բացակայությունը։ Սուսաննան ու ամուսինը արդեն 23 տարի ապրում են վագոն տնակում, այս վագոն տնակում են մեծանում նաև նրանց 3 երեխաները։ Երկրաշարժից հետո դրելա վագոնը, չի կարողացել տուն ստեղծի, դրելա ու սենց էլ ապրելա։ Կին, ամուսին ու 3 երեխաներն ապրում են ընդամենը 9 քառակուսի մետր տարածքում, 3-րդ երեխայի ծնվելուց հետո էլ տնակում արդեն շարժվելու տեղ չկա։ Նեղված կա, լրիվ մի տան երեսիա, ոնց էլ անեմ, հնարավոր չի։ Ընտանիքը գոյատևում է միայն աղքատության 32,000 դրամ նպաստով, Սուսաննայի ամուսինը մշտական աշխատանք չունի, դիկին Սուսաննան էլ մոտական անասնապահական ֆերմայում կտֆորուհի է աշխատում, ընտանեկան չնչին բյուջեն համադրելով ևս 15,000 դրամով, սակայն ամբողջ գումարը բավականեցնում է միայն սնվելուն։ Փոքր մեշոկալյուրը 15-ով չի գնում, երեխեք են, եթե լիշտնի ուտելու բան չլինի, ստիպված է դա, կովով յոլայինք տարել մինչև մի ասենք, ես շատ մեծ դժվարությամբ պահել եմ, ապրում ենք, էսա մեր պայմաններն ինչ անեմ։
Սուսաննայի ամուսինն առողջական խնդիրներ ունի, ծանր աշխատանք կատարել չի կարողանում։ Երեխաները ևս առողջական խնդիրներ ունեն, ստացիոնար բուժման անհրաժեշտություն կա, սակայն միջոցներ չկան։ Հա, այս երկու փոքրը սրտի հետ կապված, այտենց են ծնվել, ասենք։ Չեմ կարողացել դաժան, ես մեր բժշկուին շատ ախնդրել, բազմիցս ասենք առաջարկելա, որ ֆինանսով կարանք օգնենք, տար նոր մարաժ, բայց ասենք գնում ես պետքա տեղ ունենաս մնալու, որ կարող այդ օրը չկարողանաս քո գործը հաջողվի, ոչ գոնե բա տեղ չունենաս մնալու։ Ստեղ եկան Ստեփանան պոլիկլինիկայի նոր մարաշից, բժիշկներ տարա, իր մոտ ասին արդեն որոշ մաս անցելա, բայց նրա մոտ կարող ասին մի քիչ բարթանա, պրոբլեմներ կա։ Երորդ երեխային Օքսանային խնամում է Մարգարիտանով, չնայած փոքր տարիքին իր ուսանին է կրում նաև կենցաղային մյուս հոգսերը։ Որ դպրոցից տուն եմ գալիս եմ, հանվում եմ, լվացվում եմ, ճաշ եմ ուտում, դասեր եմ անում, հետո մայրիկից որ մի բան ասում անում եմ։ Ինչպես բոլոր երեխաները, Մարգարիտան ևս նվիրական երազանքներ ունի, սակայն դրանից ամենագլխավորը ամուր տանիք ունենալն է։ Ես կուզենայի, որ իմ սենյակը ունենամ, իմ քույրիկը իր սենյակը, եղբայրս իր։ Այս տարի էլ Մինասյանների ընտանիքում չեն կարողացել ձմռան փայտ գնել, վագոնը ջեռուցում են աթարով, իսկ Սուսաննան էլի չի դժգոհում, Աստծուց շնորհակալ է նաև ունեցածի համար, լիարժեք երջանկության համար նրանց միայն տունն է պակասում։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարսպետարանի ժամ։ Թումանյան քաղաքի մշակույթի տունը կառուցվել է 1946 թվականին, այն կառուցել են գերմանացի ռազմագերիները, ասում են, որ անգամ ճարտարապետը գերմանացի է եղել։ Երկար տարիներ շենքը անբարեկարգ վիճակում էր, նորոգումը սկսվեց 2008 թվականին և հիմա ամբողջությամբ ավարտված է։ Այս նպատակի համար Հայաստանի սոցիալական ներդրումների հիմնադրամի կողմից հատկացվել է 32 միլիոն դրամ։ Վերանորոգվել են այն միջնակարգ դպրոցի մարզադահլիճը, որը սակայն ունի սանհանգույցների և ընդհանրապես նորոգման կարիք։ Այս տարի մշակույթի կենտրոնի շենքում վերաբացվել է արվեստի դպրոցը, UNTP ծրագրով էլ շուրջ 3.5 միլիոն դրամ է վերջերս հատկացվել արվեստի դպրոցի աշակերտական գույքի ձեռքբերման նպատակով։ Աշխատանքներ են տանում հենց այսօր, մենք պայմանագիր կապելու աշակերտական նստարաններ, դաշնամուր, կահավորելու համար։ Առայժմ դպրոցում գործում է երկու բաժին՝ դաշնամուրային և նկարչական, որտեղ ընդհանուր առմամբ հաճախում է 25 երեխա։ Քաղաքապետ Լևոն Զավարյանը կարծում է, որ շուտով արվեստի դպրոց հաճախող երեխաների թիվը կավելանա, քանի որ առաջիկայում ծնողական վարձավճարների նվազում է սպասվում։ Վերանորոգված ու կահավորված դահլիճը տարվա ընթացքում 2-3 անգամ է օգտագործվում, քանի որ թումանյանցիները որպես հանդիսատես վճար ունակ չեն, իսկ անվճար համերգային ու այլ ծրագրեր թումանյանում գրեթե չեն լինում։ Թումանյան քաղաքի հիմնական դպրոցի մարզադահլիճում ֆիզկուլտուրայի դասաժամ է։ Արդեն 2 տարի է աշակերտներն այս առարկայի դասաժամը կարողանում են դահլիճում անցկացնել իրականացված վերանորոգման շնորհիվ։ Դպրոցի հանդիսությունների դահլիճը ևս վերանորոգված, այն իրականացվել է 2003 թվականին, սակայն դպրոցի հիմնական խնդիրը սանհանգույցների վերանորոգման հարցն է։ Հիմնական մասնաշենքի 6 սանհանգույցներն էլ ձմռան սաստիկ ցրտերին գրեթե չեն գործում։ Վերջին վերանորոգման ժամանակ չի վերանորոգվել և քայքայված վիճակում է խիզ, եթե որևէ տեղ, որևէ վթար լինում է, ամբողջ այդ շարքը փորձում ենք փոխել, իսկ հիմա, քանի որ դպրոցներն աշակերտ թվով են ֆինանսավորվում, բնականաբար այդքան չի հերիքում, որ այդքան շատ ծախսեր անենք։ Դպրոցն ու 3 մասնաշենք, որից այսօր գործում են միայն 2-ը, 3-րդ մասնաշենքը վերանորոգման խիստ կարիք ունի և արդեն մի քանի տարի է չի օգտագործվում։ Տնօրենը կարծում է, որ 3-րդ մասնաշենքը օտարման կարիք ունի, քանի որ 2 մասնաշենքը հիմա լրիվ բավականացնում է։ Դպրոցը խորթային ժամանակաշրջանի տիպային դպրոց է, կառուցված մեծ պատուհաններով, խնդրին ավելանում է նաև այն հանգամանքը, որ դպրոցը գտնվում է անտառի փեշին ու ձմռանն այստեղ սաստիկ ցուրտ է լինում, թեև դպրոցի հիմնական հարցը մնում է սանհանգույցների վերանորոգումը։ Այժմ դպրոցն ունի 131 աշակերտ, մասնագետների կարիք չկա։ Վերջին տարիներին աշակերտների թիվն է նվազել, 90-ականներին Թումանյանի դպրոցը մինչև 500 աշակերտ ուներ։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարսպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը համայնքային մյուս նորությունները մեկ տեսասարով։ Տաշիրի քաղաքապետանում նախորդ տարվա ընթացքում բնակիչների կողմից շուրջ 500 դիմումներ են ստացվել։ Գրեթե նույնքան բնակիչները եկել են քաղաքապետի մոտ հայտնելու իրենց դժգոհություններն ու ակնկալել այս կամ այն հարցի լուծումը։ Քաղաքացիները քաղաքապետի մոտ ընդունելության են գալիս ոչ միայն սահմանված օրերին, այլ ամբողջ ճապատվա ընթացքում։ Քաղաքապետարն ուղղված դիմումների հիմնական մասը սոցիալական է, հաջորդ տեղում տարիքների վերանորոգման հարցն է, դիմում բողոքների մի մասն էլ վերաբերում է կենցաղային տարբեր հարցերի լուծմանը։ Տաշիրի քաղաքապետան հասած դիմումների գրեթե 90%-ին գրավոր պատասխան է տրվում, դիմումների զգալի մասն էլ ուղղվում է քաղաքաշինության բաժին, դիմումներ կան նաև ուղղված ավականում։
մշակութային բաժին չունենք, դա բանը մասնագետ է, աշխատակազմի մասնագետ է, գլխավոր մշակույթով է զբաղվում, սպորտով բան, հաճախակի լինում է նաև դիմումներն ուղարկվում նրանց հասցեին, հաճախակի դիմումները լինում են ավականու անդամների հասցեով։ Ստեփանավանի տարածաշրջանի Լորիբերտ գյուղում շուրջ 400 գլուխ ոչխար են պահում։ Մի քանի տարի առաջ, երբ ոչխարի միսը մեծ պահանջարկուն էր, կարողանում էին թանկ գնով վաճառել։ Այդ պատճառով գյուղացիներն ավելացին ոչխարի գլխականակը, սակայն հիմա շատերը եղած ոչխարները չեն կարողանում վաճառել։ Լորիբերտի գյուղապետն ասում է, որ գյուղացիների միակ եկամտի աղբյուր անասնապահությունն է, իսկ քանի դեռ գյուղի արոտավայրերն ու խոթարկները գնալով պակասում են, գյուղացիներն էլ կամաց-կամաց կրճատում են իրենց անասնագլխականակը ու բռնում արտագաղթի ճանապարհը։ Ստեփանավան քաղաքի մի թաղամաս երկրաշարժից հետո կառուցվել է այն տեղում, որտեղ նախկինում արածում էին գյուղի անասունները։ Հիմա այլ տարբեր նոր շինություններ են ավելանում, իսկ արոտավայրերը պակասում են։ Գյուղի հեռագնա արոտավայրերը, որոնք գտնվում են Տաշիրի տարածաշրջանում, բավականին հեռու են ու չեն օգտագործվում։ 88 թվականի երկրաշարժից հետո քաղաքը տեղափոխվեց Ձախափում, Ձորագետի Ձախափում վերակառուցվեց, սեյսմիկ պայմանները ստուգելուց հետո այդպիսի որոշում կայացվեց, որոնք լրիվ Լորիբերտի տարածքն էր։ Դրանք վերցրվեցին Լորիբերտից, գնաց քաղաքաշինության տակ և Լորիբերտը մնաց այսպես կղզու նման երկու գետերի արանքում այս փոքր տարածքի վրա։ Թումանյանի տարածաշրջանի Նեղոցամայքի վերջին տարիների գլխավոր ձեռքբերումը գյուղապետ Սպարտակ Բեկջանյանը համարում է համայնքային կենտրոնի շինարարությունը, որի համար պետական բյուջեից հատկացվել է 30 միլիոն դրամ։ 7 միլիոն դրամ էլ հատկացվել է համայնքային բյուջեից, ձեռք է բերվել նաև գրասենյակային գույք։ Համայնքային կենտրոնի խնդիրը գյուղում լուծված է, սակայն կա նաև գազիֆիկացման խնդիր, որպեսզի կապույտ վառելիքը հասնի նաև Նեղոց, շուրջ 50 միլիոն դրամ ներդրում է հարկավոր։ Համայնքի բյուջեն 5 միլիոն 200 հազար դրամ է, գյուղապետանում կարողանում են մինչև 90% հավաքագրում ապահովել, սակայն եղած գումարով հնարավոր չէ լուծել գյուղի գազիֆիկացման հարցը։ Դիմել ենք նորից, բազմից դիմել ենք կառավարությանը, պատասխան եկել է, որ ծախսը շատ ասպարող է քիչ։ Ինչքան գումար է դեր։ Դե մոտավորապես մի 40-60 միլիոն դրամ։ Ոստի թե մի երբ կկատարվի ժողովրդի իղձերի կատարումը չեմ կարաս։ Սպիտակի տարածաշրջանի Լեռնավան համայնքն ունի 1540 բնակիչ, 430 տնտեսություն։ Գյուղն ունի բազմաթիվ խնդիրներ, բնակիչների հիմնական զբաղմունքն անասնապահությունն է, իսկ ընդհանրապես գյուղի աշխատունակների դասարտությունը վաստակում է հիմնականում Ռուսաստանի Դաշնությունում։ Գյուղն ունի հոգևոր կենտրոն Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին, 1884 թվականին կառուցված Լեռնավանի եկեղեցին երկրաշարժից ավերվել էր հիմնովին, այն վերակառուցվել է գործարար Սամվել Կարապետյանի միջոցներով։ Եկեղեցին առայժմ չի գործում, սակայն պսակի ու տարբեր եկեղեցական առողությունների համար այստեղ են գալիս նաև հարևան գյուղերի հավատացյալները։ Չէ, դեռ չկա քահանա, բայց այդ հարցը բարձրացված է մեր Էջմիածնի մեքիտեն այդ մասին, այդ հարցով զբաղվում են։ Եթերում Մարսպետանի ժամն է։ Սպիտակի տարածաշրջանի Գոգարան համայնքում երկրաշարժի հետևանքով բնակարան կորցրած ընտանիքներին բնակարանով ապահովման ծրագիրը դեռևս ընթացքի մեջ է։ Շինարարական աշխատանքներն այստեղ ևս կսկսվեն եղանակների տաքանալու հետ։ Այս տարի 16 բնակարան է կառուցվել, շինարարությունն առայժմ դադարեցված է և կշարունակվի գարնանը։ Կառավարության ծրագրով գնում է մինչև 2013 թվականը, որ բնակարանը ձգվել այդ։ Այդ տարբերակն առանց հետո ինչ կլինի չգիտենք։ Չսպասելով բնակարանաշինության պետական ծրագրին, մի քանի տարի առաջ Ազատ Հալաջյանը որոշեց դուրս գալ վագոն տնակից և իրենց բնակարանի հին տեղում բետոնե պատեր դրեց, որի վրա 4 վագոն տնակ տեղադրեց, որպեսզի բնակելի տարածքում նեղվածք չլինի ընտանիքի 6 անդամների համար։ Շատ եմ ծախսել, դոմիկներն առել եմ, վերջը սրանք առել եմ, բերել եմ, դրել եմ, որ միջին ապրենք յոլակ։ Դուք եք սարքել։ Ես իմ ուժերով ոչ մի հատ մինը մի բան ինչ կամ հեշ մի բանել չար։ Արտագնի աշխատանքից իր հետ տուն բերած գումարով բարեկարգեց վագոն տնակներն, այնպես որ հիմա դժվար է դրսից ու նաև ներսից պատկերացնել, որ առանձնատունը ոչ թե քարե շինություն է, այլ վագոն տնակներ։ Տուն տեղ դնելու համար ամբողջ ընտանիքով հալաջյանները աշխատում են, հող մշակում, անասուններ պահում։ Բնակարանի շինության պետական ծրագրում ընդգրկելու համար դիմել են գյուղապետարան, սակայն մերժվել են։ Մենք էլ ենք տուն կորցրել, մեզ էլ հասնում, մեզ էլ մերժում են, ասում են դուք ձեզ տուն ունեք, բայց մերը դոմիկա, դոմետի մեջ ենք ապրում, գրել ենք քարի շենք,
բայց մենք քարի շենք չունենք, մերը դոմիկա։ Տան առաջին հարկը, որ բետոնե կառույցի արդեն սեփականաշնորված է, Ազատի մայրը Մարիամ Հալաջյանն ասում է, որ մեկ վագոն տնակում ապրել են 12 տարի, իսկ ընտանիքում փոքր երեխաների ավելանալու հետ որոշեցին ընդլայնել տարածքը, սակայն վագոնը մնում է վագոն իր բոլոր անհարմարություններով։ Վերջը մեր ուժերով բերաններուց կտրելով տակլոր տակլիկ, վերջը մնալու մենք տեղանք ոնց է ասեցինք արմարտեսիլ բանջի, գուցե պետությունը չկարենա սարկի, մենք ինչ անենք, ասի բերենք ճանդամենը սենց սարկենք։ Տիգին Մարիամը հիմա էլ հույսը չի կորցնում ու կարծում է, որ մի օր էլ իրենց համար քարե առանձնատուն կկառուցեն, քանի որ իրենք էլ մյուսների նման բնակարան են կորցրել։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Տաշիր համայնքի քառամյա զարգացման ծրագիրն առայժմ մշակման փուլում է։ Ծրագրումներ արված են 11 հրատապ խնդիրներ, որոնք բխում են քաղաքի զարգացման շահերից։ Առաջին հերթին քաղաքապետանում նախատեսել են սկսել համայնքային կենտրոնի վերակառուցումը, որտեղ կտեղափոխվեն բոլոր սոցիալական հիմնարկներն ու ծառայությունները, ինչը հնարավորություն կտա ներդնել մեկ պատուհանի սկզբունքը։ Այս շենքը Տաշիրի նախկին շրջկողորթի գործկոմի շենքն է, որը երկրաշարժից վնասվել ու հիմա ամրացման կարիք ունի։ Շենքի կառուցման համար 150 միլիոն դրամ է հարկավոր։ Քառամյա զարգացման ծրագրի հաջորդ կետը աղբավայրի կառուցումն է։ Դա պրոբլեմատիկ հարց է ամբողջ հանրապետությունով, նույնպես ուզում ենք տիպային աղբավայր կառուցել, որպեսզի տեսակավորումը լինի, ամեն ինչ նորմալ ընթանա։ Լիցենզավորված աղբավայրի կառուցման համար շուրջ 50 միլիոն դրամի անհրաժեշտ։ Նախատեսում է ամրացնել քաղաքի միակ կիսավթարային շենքերից մեկը։ Այս շենքում 50 ընտանիք է բնակվում։ Քառամյա զարգացման ծրագրում նախատեսել է վերանորոգել նաև մշակույթի կենտրոնի շենքը։ Շուրջ 270 միլիոն դրամ էլ նախատեսած է փողոցների ասֆալտապատում իրականացնելու համար։ Հաջորդ 4 տարիների ընթացքում ներդրումներ են նախատեսում նաև ջրամատակարարման ներքին ցանցի բարելավման ուղղությամբ իրականացվող աշխատանքների համար։ Նախորդ 2 տարում մոտավորապես 500 միլիոնի աշխատանքներ կատարվել են։ Նախատեսում ենք նաև այս 4 տարում ևս 600 միլիոնի աշխատանքներ, որպեսզի քաղաքը ապահովենք ամենօրյա ջրամատակարարման։ Քառամյա ծրագրում նախատեսում են նաև կամրջի կառուցում։ Հիմնական նպատակը ուզում ենք անասուններին արոտ տեղափոխելիս դուրս անել այդ գլխավոր փողոցից, շրջացել, որպեսզի վտարային իրավիճակ, սանիտարական վիճակը բարելավի։ Տանիքների և շքամուտքերի վերանորոգման ծրագիրը ևս ներառված է քառամյա ծրագրում։ Պետական բյուջեից մարզերի համաչափ զարգացման ծրագրով այս տարի ևս 4 շենքի տանիք է վերանորոգվելու։ Տանիքների հարցը հատկապես լուրջ է Անի թաղամասում, որը կառուցվել է երկրաշարժից հետո վրացի շինարարների կողմից։ Կառուցվել են հասարակ թիտեղից, իսկ հիմի, որ մենք սարկում ենք, բոլորը ալյումինեպատ թիտեղներ են, որ երկար կյանք կունենան։ Տաշիրում 40 բազմաբնակարան շենք կա։ Վերջին տարիներին տանիքների նորոգման աշխատանքների ընթացքում բնակվոն տեղադիրները պակասել, սակայն չեն սպառվել։ Քաղաքապետարանը հույս ունեն, որ պետական բյուջեից ներդրումները կլինեն շարունակական, քանի որ համայնքի բյուջեն 170 միլիոն դրամ է, և այս գումարով լուրջ քաղաքաշինական ծրագրեր իրականացնել հնարավոր չէ։ Մերի Կոլոլյան, Հրաչավապինյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ Վանաձորի Սուրբ Աստվածածին եկեղեցու նահատակած պուրակում մեծ եղեռնի հուշակոթողի առջև հանդիսապետությամբ գուգարած թեմի առաջնորդ բարձրաշնորհ Տեր Սեփու Արքեպիսկոպոս Չուլջյանի հանդիսապետությամբ կատարվեց Պոլ Սահայ անվանի մտավորական հասարակական գործիչ Ակոս Թերթի խմբագրապետ Հրանդինքի նահատակության 6-րդ տարելիցի նվիրված հոգեհանգստյան պաշտոն։ Ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Հայդարարում եմ 1 րոպե լռություն։ Oh,
Այս տարի գուգարած թեմի առաջնորդանի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու ջրօրհներգի խաչքավորը հայոց բանակի 3-րդ կորպուսի հրամանատար գնդապետ Օնիկ Գասպարյանն է, 40 օր Սուրբ Խաչ հրամանատարի տանն է հանգրվանելու, այս օրերին Սուրբ Խաչի օրնությունը ստանում են հազարավոր զինվորներ։ Այս տարի գուգարած թեմի առաջնորդանի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու ջրօրհներգի խաչքավորը հայոց բանակի 3-րդ կորպուսի հրամանատար գնդապետ Օնիկ Գասպարյանն է։ 40 օր Սուրբ Խաչը հրամանատարի տանն է հանգրվանելու։ Այս օրերին Սուրբ Խաչի օրհնությունը ստանում են հազարավոր զինվորներ։ Ողջույն ձեզ։ Ողջույն մարդկանց։ Ազատ։ Ազատ։ Առավոտյան զորամասի շարահարապարակում էին հավաքվել բոլոր զինվորները։ Սուրբ Աստվածածին եկեղեցու ավագ քահանա Տեր Օհան Լուսարարյանն օրհնեց զորամասի ջուրը։ Զորամասը միշտ է հոգևորական ունեցել։ 2008-ին զինվորներն այստեղ նաև մատուռ են կառուցել։ Հրամանատարները նպատակ ունեն մոտակա ամիսներին մկրտության արարողություն իրականացնել։ Կնքահայրերն էլ ոչ թե սպաներ, այլ զինվորներ կլինեն։ Դա կնպաստի զինվորների միջև հարաբերությունների ջերմացմանը։ Հրամանատարի հետ զինվորը գուցե չլինի այնքան մտերիմ, ավելի նրան չբացվի իր գաղտնիքներով կամ խնդիրների մասին ավելի ազատ չխոսի, հոգևորականը հաստատ այն մարդն է, որին կարելի է վստահել։ Արարողության ավարտին բոլորը խմեցին օրհնված ջրից։ Թեմակալ առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանն ու Տեր Վահան քահանա Ազարյանը օրհնեցին զինվորներին, տնօրհնյաց կարգ կատարեցին։ Ահա վասիկ Խաչի և Սուրի միասնականության արդյունքում է, որ այսօր մեր հանրապետությունը կանգնած է, ոտքի է և ամուր է ու անսասան է։ Ես միայն իմ ուրախությունն ու հրճվանքն եմ հայտնում մեր հայոց բանակի առաջընթացի համար, զորացման համար։ Սուրբ Խաչը հասավ նաև առաջին գից, օրհնություն բերելով մեր հայրենիքի պաշտպաններին, բարձրաստիճան զինվորականներից մինչև շարքային սահմանապահներ։ Գնդապետ Օնիկ Գասպարյանը ջրօրհնեքի խաչով եղավ նաև Դիլիջանի Իջևանի Նոյեմբերյանի Բերդի և Մեհրաբի զորամասերում։ 3-րդ բանակային կորպուսի հրամանատարը հոգևոր սպասավորների հետ շրջայց կատարեց նաև սահմանային գոտում։ Օրհնված ջուր հասավ նաև այն զինվորներին, ովքեր ջրօրհնեքի ժամանակ դիրքերում էին։ Սա ամենավտանգավոր գոտին է։ 2012-ին հենց այստեղ էին ակտիվացել սահմանային միջադեպերը։ Տերհայրը ծնունդով սահմանամերջ Չինարի գյուղից է, շատ լավ է հասկանում, թե ինչ է նշանակում խաղաղություն ու այդ խաղաղությունն ապահովող զինվոր։ Հայ-ադրբեջանական սահմանի վրա քահանան աղոթեց որտերն ամուր և անսասան պահի մեր սահմանները, խաղաղ երկինք պարգևի մեր ժողովրդին։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յորչյան, Մարզպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, եթերում Լոռու Մարզպետանի տեղեկատվության ու հանրային կապերի վարչության Մարզպետանի ժամ հաղորդումներ, հետևեք նաև հաղորդման կրկնություններին։ Իսկ ես հրաժեշտ եմ տալիս ցտեսություն և ամենայն բարիք։